Նման տապանում հյուրընկալել եմ ազգային ժողովրդավարական բևեռի անդամ Գևորգ Սաֆարյանին։ Պարոն Սաֆարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Թրամփը շատ հիասթափված է Պուտինից, արդեն երկրորդ անգամ է նա այդ մասին հայտարարում։ Ամերիկյան պարբերականներից մեկն էլ գրում է, որ Միացյալ Նահանգները պատրաստվում է Ուկրաինային տրամադրել հետախուզական տվյալներ Ռուսաստանի էներգետիկ ենթակառուցվածքներին հարվածներ հասցնելու համար։ Մենք լսեցինք Պուտինին, Պուտինն էլ ասում է, որ հեռահար հրթիռների տրամադրումը Ուկրաինային մարտական իրավիճակը չի փոխի, գետնի վրա իրավիճակ չի փոխի, բայց կհանգեցնի նոր էսկալացիայի Վաշինգտոնի հետ հարաբերություններում։ Հիմա իսկապես հեռահար հրթիռների տրամադրումը գետնի վրա իրավիճակ չի փոխի, ինչպես վստահ է Պուտինը։ Մենք ձեր հետ զրուցել ենք այս թեմաներով նաև նախկինում, որտեղ իմ կանխատեսումն էր, որ Թրամփի մոտ չի ստացվելու խաղաղության հասնել եւ չի ստացվելու, որովհետեւ Պուտինը դրան չի համաձայնվելու, ինչը մենք այսօր տեսնում ենք եւ նաև մենք խոսեցինք այն մասին, որ Թրամփը ինչքան էլ որ փորձի իր անձնական պաշտոն օգտագործելով լոյալ գտնվել Ռուսաստանի նկատմամբ, Թրամփի նկատմամբ լինելու են ներքին ճնշումներ, հենց Ամերիկայի ներսում։ Մենք տեսանք նաև ճնշումները Եվրոպայի կողմից, բայց ճնշումներ կան, համոզված եմ, նաև հենց Ամերիկայի ներսում, հենց Հանրապետական կուսակցության ներսում, եւ Թրամփը հետզհետե չի կարող գտնվել նույն դիրքում եւ մենք այսօր տեսնում ենք, որ այո, նաև հիշեցնեմ, որ Թրամփը հայտարարեց, որ թույլ են տալիս նաև Ուկրաինային մեծ խորություններով հարվածներ հասցնել Ռուսաստանին։ Կփոխի արդյոք իրավիճակը, միանշանակ կփոխի եւ Ուկրաինայի կողմից արդեն անօդաչու թռչող սարքերով եւ ուկրաինական արտադրության թևավոր հրթիռներով հասցված հարվածները բերել են նրան, որ ըստ որոշ փորձագետների գնահատականների նավթարդյունաբերությունը Ռուսաստանում մինչեւ 40% կրճատվել է։ Եվ արդեն խոսակցություններ կան, որ Ռուսաստանը պատրաստվում է որոշակի ապրանքներ նավթարդյունաբերական արդեն ձեռք բերել Չինաստանից։ Այսինքն միանշանակ արդեն իսկ Ռուսաստանը հայտնվել է որոշակի ներքին խնդիրների առաջ, բենզին Ռուսաստանում չկա։ Այսինքն մարդիկ ժամերով հերթ են կանգնում, որպեսզի բենզին կարողանան գնել։ Թևավոր հրթիռների առկայությունը, հա, խոսք է գնում Tomahawk տիպի հրթիռների փոխանցման մասին, եւ Պուտինը հայտարարեց, թե դա ինչ հրթիռ է, որ մենք էլ չսովորենք դրան խոցել։ Սա արդեն իսկ խոսում է այն մասին, որ իրենք չգիտեն ինչպես դրան խոցել։ Նաև հաշվի առնելով, որ Ռուսաստանի տարածքը շատ մեծ է, այս թևավոր հրթիռները բերելու են բավականին լուրջ փոփոխության, այսինքն ծանրության կենտրոնը թեքվելու է դեպի Ուկրաինա։ Պուտինի կողմից նման հայտարարությունները, իհարկե, դրանք դասական ուղղակի հայտարարություններ են, նրանք շատ լավ հասկանում են, որ եթե այս տիպի հրթիռներ փոխանցվեց Ուկրաինային, նրանք խնդիրներ կունենան։ Բայց դրանով հանդերձ չեն պատրաստվում կանգնեցնել պատերազմը։ Նայեք, կայսրությունները այնպիսի քաղաքականություն ունեն, որ նրանք իրենց ամբիցիաներից ելնելով անգամ փլուզվում են։ Մի անգամ էլ մենք խոսել ենք դրա մասին, պատմության մեջ Հռոմեական կայսրությունը է փլուզվել։ Այսինքն ռուսական կայսրությունը ի համեմատ Հռոմեական կայսրության ոչինչ է։ Կայսրությունների քաղաքականությունն է այսպիսին։ Օրինակ, երբ որ արդեն դաշնակիցների զորքերը շուրջկալ էին արել Բեռլինը ժամանակին, Հիտլերը խոսում էր այն մասին, որ իրենք դեռ պիտի գրավեն ինչ-որ պետություններ, մտնեն Մոսկվա եւ այլն։ Այսպիսին է կայսրական մտածողությունը եւ այսպիսին մտածողություն ունի Պուտինը եւ այսպիսի մտածողություն է առկա առհասարակ Ռուսաստանի վերնախավում։ Նրանք կարծում են, որ իրենք ուրեմն հաղթել են ուկրաինական պատերազմը եւ հաղթելու են, եւ Պուտինի կողմից այդ լիրիկական հղումները, որ մենք տեսանք, հա, Բարադինոյի կարծեմ ճակատամարտի վերաբերյալ, սա եւս մի փորձ է ցույց տալու սեփական հանրության եւ նաեւ համաշխարհային հանրությանը, որ իրենք չեն պարտվել, չեն պարտվում եւ իրենք հաղթելու են։ Եւ Պուտինի այն հայտարարությունները, որ թե որոշ մարդիկ, ովքեր կարծում են, որ Ռուսաստանին հնարավոր է հաղթել, նրանք մոլորության մեջ են, դա անհնարին է եւ այլն։ Իրականում մոլորության մեջ է ինքը։ Ինքն է մոլորության մեջ, թե Ռուսաստանը անպարտելի է։ Պարոն Սաֆարյան, ասացիք ծանրության կենտրոնը փոխվում է դեպի Ուկրաինայի կողմ։ Հիմա սա նշանակում է, որ Թրամփի այն հայտարարությունը, որ Եվրամիության ֆինանսական աջակցությամբ Ուկրաինան կարող է վերականգնել իր տարածքային ամբողջականությունը, սա դա կարող է նշանակել ուժակենտրոնի փոփոխությունը։ Դա արդեն ծանրության կենտրոնի փոփոխությունը դեպի Ուկրաինա։ Այսինքն, բայց դա նշանակելու է, որ կկարողանա իսկապես վերականգնել իր տարածքային ամբողջականությունը։ Ուկրաինան փորձելու է եւ գնալու է այդ ճանապարհով, եւ այս խորքային հարվածները, որը ինքը արդեն ամիսներ շարունակ իրականացնում է, հենց ուղղված է դրան, որ Ուկրաինան չի հրաժարվում այն տարածքներից, որոնք արդեն օկուպացված են Ռուսաստանի կողմից։ Եվ ես հիշեցնեմ, որ անգամ Թրամփի լուրջ ճնշումների ներքո Զելենսկին հրաժարվեց համաձայնել այդ տարածքներից հրաժարվելու առաջարկին, որը գալիս է Ռուսաստանից։ Եւ ըստ էության Թրամփը նույնպես դրան համաձայն էր, ասելով, որ Ուկրաինան պետք է լինի իրատեսական եւ որոշակի տարածքային զիջումներ անի։ Սակայն մենք տեսանք, որ Ուկրաինան իրատեսական է եւ այդ զիջումները չի անում։ Եւ արդեն այսպիսի բալանսի պարագայում դժվար թե Ուկրաինան գնա հետ քայլ կատարի եւ հրաժարվի որոշ տարածքներից։ Այս թեմային, եթե ժամանակ ունենանք, մեկ հարց էլ ունեմ, կվերադառնանք, բայց հիմա գանք մեր խնդիրներին։ Վաշինգտոնյան հուշագրի շրջանակներում ԱՄՆ մաքսային եւ սահմանային պաշտպանության ծառայության թիմը Հայաստանում է, հայտնում է Հայաստանում ԱՄՆ դեսպանատունը։ Ըստ հաղորդագրության, այս թիմը, ամերիկյան թիմը աշխատելու է Հայաստանի սահմանապահ ուժերի հետ իրականացնելու կարողությունների գնահատում եւ բացահայտելու բարելավման կարիք ունեցող ուղղությունները։ Սա չի լրջացնում հուշագրի հետ կապված գործընթացները եւ արդյոք լավատեսություն չի ներշնչում, որ սայլը տեղի շարժվում է, Հուշագրի հետ կապված ո՞ր գործընթացները։ Դե մաքսավորները գալիս են, վերապատրաստելու են հայ մաքսային եւ սահմանապահ ուժերին, սա էլ ենթադրելու է, որ հենց Հայաստանն է իրականացնելու իր սահմանային պարտավորությունները ճանապարհների ապաշրջափակման դեպքում։ Չի ենթադրում եւ ենթադրում է հակառակ։ Ինչպես նախկինում մենք ասացինք, ըստ էության սա միջանցք է տրամադրված Ադրբեջանին, բայց ԱՄՆ-ի միջոցով։ Եւ ԱՄՆ-ի մաքսավորների ուրեմն մուտքը Հայաստանից խոսում է նրա մասին, որ նրանք պատրաստվում են իրականացնել այդ բեռների կամ առհասարակ տրանսպորտային տեղաշարժի վերահսկողություն։ Սրա մասին մենք Բայց հաղորդագրությունը փորձի փոխանակման մասին չէ, պարոն Սաֆարյան։ Ոչ մեկ չի ասելու ուղիղ տեքստով, որ նրանք գալիս են այստեղ իրականացնելու այդ գործառույթները։ Ուղիղ տեքստով դա երբեք չի ասվելու։ Բայց ակնհայտ է ինքնին, ուրեմն ձևակերպումներից անխոչընդոտ անցում Հայաստանի Հանրապետության տարածքով եւ այն հանգամանքը, որ այդ գործընթացները այսպես կոչված հայ-ամերիկյան համատեղ ուրեմն կազմակերպությունն է իրականացնելու, խոսում է այն մասին, որ ընդամենը հայ բառը այդտեղ ավելացվել է, որ միջանցք ձևակերպումից խուսափեն, բայց իրականում դա միջանցք է։ Եվ վաղը մյուս օրը, երբ որ խոսում են այն մասին, որ մաքսակետով անցնելիս լինելու է մաքսային վերահսկողություն, ինչը նույնպես հայերը չեն իրականացնելու, բայց ասենք թե մաքսակետը անցավ ինչ որ մի ավտոբուս։ Այդ ավտոբուսը մտավ այդ տարածք։ Այդ ավտոբուսի, նրա ուրեմն ուղևորների նկատմամբ Հայաստանի Հանրապետության ոստիկանություն ունենալու է վերահսկողություն։ Դե պաշտոնյաներին տրվում են այդ հարցերը, դուք հետևում եք վստահաբար նրանց այդ հարցերին։ Պատասխաններին։ Չեն պատասխանում, վրդովվում են, թե իբրև թե դուք փորձում եք խաղաղության գործընթացը տորպեդահարել եւ այլն։ Հարց է առաջանում, լավ, ինչ որ մի վարորդ, օրինակ, գտնվում է հարբած վիճակում ղեկին, վտանգելով քաղաքացիների, մարդկանց անվտանգությունը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը կարողանալու է կանգնեցնել այդ ավտոբուսի վարորդին, իջեցնել ղեկից, ավտոբուսի ամբողջ անձնակազմին իջեցնել, ավտոբուսը տանել տուգանային հրապարակ, ձերբակալել հարբած ավտոբուսի վարորդին, կարողանալու է արդյոք։ Միանշանակ ոչ։ Վերահսկողությունը այդ տարածքի Հայաստանի Հանրապետությունից դուրս է լինելու։ Երբ որ խոսում են, որ լինելու է Հայաստանի օրենքների համաձայն, ես հիշեցնեմ, մեր պետական կառավարման կառուցվածքը ունի 3 թև. օրենսդիր, գործադիր եւ դատական։ Եթե մենք խոսում ենք, որ օրենսդիր գործառույթը պահպանվելու եւ Հայաստանի օրենքները պահպանվելու են, գործադիր գործառույթը չի պահպանվելու։ Այսինքն Հայաստանի ոստիկանությունը, Հայաստանի այլ ծառայությունները այդ տարածքի նկատմամբ վերահսկողություն չեն ունենալու։ Եւ ես, եւ դուք, եւ որևիցե Հայաստանի Հանրապետության քաղաքացի այդ տարածքում չի կարողանալու հայտնվել։ Այդ տարածքը ուղղակի փակվելու է, այո։ Որովհետեւ նաեւ այստեղ հարց է առաջանում, եթե ես, դուք կամ որևիցե, օրինակ, արշավական խումբ բարձրանում է սարերով, արշավի է գնում եւ այնտեղ տեղի է ունենում բախում ադրբեջանցիների եւ հայերի միջեւ, օրինակ, չէ՞։ Եթե այդ տարածքը գտնվում է Հայաստանի վերահսկողությունից, Հայաստանի ոստիկանության վերահսկողությունից դուրս, ապա Հայաստանը չի կարող այնտեղ անվտանգության երաշխիքներ տալ իր քաղաքացիներին։ Այսինքն ամբողջությամբ այդ Չէ, բայց ամերիկյան, եթե համարենք, որ ձեր ասածն է եւ ամերիկյան, բացառապես ամերիկյան վերահսկողություն է լինելու, այստեղ տարբերություն չկա, որ ամերիկյան է վերահսկողությունը։ Տարբերություն ինչից։ Ռուսական վերահսկողության նկատմամբ։ Այո, տարբերություն կա, բայց մենք ինչի ենք խոսում, որ պետք է լինի կամ ռուսական վերահսկողություն, կամ ամերիկյան վերահսկողություն։ Չէ, ես ձեր վարկածով եմ առաջ շարժվում, ձեր վարկածի տրամաբանությամբ, պիտի լինի հայկական որովհետև իշխանությունները, Հայաստանի իշխանությունները պնդում են, որ ոչ, հայ սահմանապահ ծառայություններն են իրականացնելու ճանապարհի վերահսկողությունը։ Դուք դրան չեք հավատում։ Սահմանի։ Սահմանը անցնելուց հետո առկա է ճանապարհ, չէ՞։ Նրանք պնդում են, թե իբրև թե նաև սահմանի նկատմամբ վերահսկողությունը մենք ենք իրականացնելու, բայց արդեն իսկ Նիկոլ Փաշինյանի շուրթերով խոսում են, որ հայ սահմանապահ այնտեղ չի լինելու, այլ էլեկտրոնային համակարգեր եւ այլն։ Սա ընդամենը լղոզված տարբերակն է հանրությանը մատուցելու, որ Ադրբեջանի պահանջը իրականացվել է, որ ադրբեջանցիները հայ սահմանապահի դեմքը չպետք է տեսնեն։ Լավ, սահմանը անցավ։ Այդ բեռնատարը անցավ սահման։ Այդ բեռնատարը Հայաստանի Հանրապետության տարածքում երթևեկելու է։ Նրա երթևեկը ով է վերահսկելու՝ Հայաստանի ոստիկանությունը, թե Ամերիկայից գործուղված ինչ որ հատուկ կազմակերպության անդամ։ Դե պարոն Սաֆարյան, դա ժամանակը ցույց կտա, մենք հիմա իզուր պնդումներ Չէ, նայեք, մենք արդեն կարող ենք վերլուծություն անել եւ վերլուծությունը ցույց է տալիս, որ Հայաստանի պետական մարմինները այնտեղ վերահսկողություն չեն իրականացնում։ Շատ լավ, ենթադրենք միջանցքը, ես ամեն դեպքում ձեր պես վստահ պնդում ինձ թույլ չեմ տա անել, միջանցքը տրվել է ամերիկյան վերահսկողությամբ։ Հիմա ես հարցնում եմ, մենք ունեինք եւս մեկ տարբերակ, այդ միջանցքը տալ, այսպես կոչված միջանցքը տալ ռուսական վերահսկողությամբ։ Հիմա ամերիկյան վերահսկողությունն է ավելի շատ, չասեմ բխում Հայաստանի շահերից, բայց գոնե չի տրորում Հայաստանի շահերը այնքան, որքան ռուսական վերահսկողությունը։ Դուք ինչ կարող եք այս մասով ասել։ Ես էլի պնդում չեմ անում։ Ես ընդամենը Ես նույնպես պնդում չեմ անում, այլ անում եմ վերլուծություն։ Վերլուծության հետևանքը միշտ պնդումից ավելի ցածր արժանապատվություն ունի։ Վերլուծության արդյունքն է, որ ես կարծում եմ, որ դա հանձնվելու է ամերիկյան վերահսկողության ներքո։ Ինչ վերաբերվում է այն մոտեցմանը, որ մենք ունենք եւս մեկ տարբերակ, այս հենց այստեղ է խնդիրը, սա իշխանական մոտեցում է, որ կամ պիտի տանք ռուսներին, կամ պիտի տանք ամերիկացիներին։ Դե երկու փաստաթուղթ ենք ստորագրել պարտությունից հետո, պարոն Սաֆարյան, ինչ պետք է անի։ Հենց խնդիրը նրանում է, որ նախ առաջի փաստաթուղթը ինքը անվավեր է, որովհետև որևիցե կողմ այդ փաստաթղթի կետերը չի բավարարել, մեր գերիները գտնվում են ուրեմն Բաքվում, Արցախը հայաթափված է, իր գործառույթները չի կատարել ռուսական զորքը, իր պարտականություններից հրաժարվել է Ադրբեջանը, այսինքն այդ փաստաթուղթը գոյություն չունի։ Մենք դրա չենք կարող պահպանել, որովհետև ինքը չի գործել։ Երկրորդ փաստաթուղթը թող չստորագրեին։ Երկրորդ փաստաթուղթը ստորագրել են այն քողի ներքո, որ կամ տալիս ենք ռուսներին, կամ տալիս ենք ամերիկացիներին։ Ի դեպ կարող էին ասել եւ կամ տալիս ենք թուրքերին։ Բայց այս ամենը, այս ամբողջ քննարկումները գտնվում են զրոյից ներքև, զրոյից բացասական տիրույթում։ Եթե մենք գնանք զրոյից դրական տիրույթ, Հայաստանի Հանրապետության տարածքը պիտի վերահսկվի Հայաստանի Հանրապետության համապատասխան պետական մարմինների կողմից։ Իսկ եթե Ադրբեջանը դրան համաձայն չէ, կարող է մի մեծ պատ գտնել եւ գլուխը տալ պատին։ Մենք Ադրբեջանին չենք խնդրում, որ ինքը գա մեր տարածքով գնա Նախիջևան։ Ադրբեջանն է մեզ խնդրում, որ մենք իրեն Նախիջևան ճանապարհ տանք։ Խնդրեմ, մենք կարող ենք տալ, եւ այդ ճանապարհը կարող է գտնվել մեր վերահսկողության ներքո, բայց այդ դեպքում էլ պայմաններ նախ պետք է դրվեն, որ նմանատիպ ճանապարհ Ադրբեջանը պիտի տա մեզ, եւ այս ամենի մասին մենք կարող ենք քննարկել, եթե Ադրբեջանը իր պարտականությունները իրականացնի, իր նախկին ստորագրած փաստաթղթերին հավատարիմ մնա եւ առաջին հերթին մեր գերիներին բաց թողի։ Գերիներին եւ այստեղ պետք է նշել նաեւ պատանդառված մարդկանց։ Մարդիկ, ովքեր չեն հանդիսացել զինվորական, քաղաքացիական անձինք են եւ պատանդառվել են Ադրբեջանի զինված ուժերի կողմից։ Այսինքն մենք խնդիր ունենք ահաբեկչական պետության հետ, որովհետեւ պատանդ վերցնում է ահաբեկիչը, որը ահաբեկչական գործողություններ իրականացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ։ Հետո պարտավորվում է, որ ինքը կհանձնի։ Հիշեցնեմ, որ մենք անգամ մարդասպաններին ենք հանձնել։ Մարդասպանների, ովքեր անցել էին սահմանը եւ մի անմեղ հովվի, մի պատանու սպանել էին եւ դատապարտվել էին ցմահ ազատազրկման։ Մենք անգամ նրանց ենք հանձնել Ադրբեջանին, իսկ Ադրբեջանը նրանց բաց է թողել։ Ինչի դիմաց Ադրբեջանը ոչ մեր գերիներին է հետ վերադարձնում, ոչ պատանդառված մարդկանց։ Այսինքն նաև այս հարցը պիտի բարձրացվի։ Եթե դու պատերազմական գործողություն չես վարում Հայաստանի դեմ, ապա ինչ է նշանակում գերի։ Գերին դա պատերազմի արդյունքում անազատության մեջ հայտնված հակառակորդի զինվորն է։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Ծանրոցներ Երևան ուղարկելը 2.99 է օդանավով։ Այո։ Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ Այո։ Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Ասա ձրի է, էլի։ Ժողովուրդ, սենսացիա, ձրի է։ Նորթ Հոլիվուդ, Գլենդել։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Պարոն Սաֆարյան, մի փոքր շեղվենք, ԵԽԽՎ-ում Փաշինյանի ելույթը որակել եք խայտառակություն, բայց ասում եք ցավոք մեզ բոլորիս խայտառակեց։ Ելույթի ո՞ր մասն եք համարում խայտառակություն։ Երբ որ ԵԽԽՎ-ի պատգամավորները, ովքեր որ Հայաստանի Հանրապետությունից չեն, օտարերկրյա պատգամավորներ են, բարձրացնում են հարցեր, որոնք բխում են Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի շահերից, եւ հնչում են պատասխաններ մեր այսպես կոչված վարչապետի կողմից, որը բխում է Ադրբեջանի շահերից եւ հակասում է Հայաստանի Հանրապետության շահերին։ Նաեւ մասնավորապես օրինակ, նաև խոսք գնաց, կարծեմ պատգամավորներից մեկի հարցազրույցներ, որ եթե դու առհասարակ մարդու իրավունքները մարդուն տրված չեն վարչապետի կողմից, եւ որևիցե մեկը չի կարող հրաժարվել մարդու իրավունքներից եւ մարդու իրավունքների պաշտպանությունից, եւ վարչապետը չի կարող ասել ես իրատեսական չեմ համարում արցախցիների վերադարձը, քանի որ դա իրենց իրավունքն է։ Այսինքն դու ով, այսինքն սա նշանակում էր մոտավորապես, որ օտարերկրացի Եթե այս պահին իրատեսական չէ վերադարձի հնարավորությունը, դա նշանակում է ժխտել նրանց իրավունքը։ Չկա այս պահի հասկացությունը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ նրանք չեն վերադառնալու եւ Հայաստանը նաև արևմուտքի աջակցությամբ պիտի իրենց, այսպես ասած, տնավորի Հայաստան։ Այսինքն փակում է այն էջը եւ ասել է թող որ Հայաստանն ու Ադրբեջանը իրեր հանգիստ թողեն եւ այդ մարդկանց վերադարձի հարցը չբարձրացնեն։ Միջանցքի վերաբերյալ նաև հարց եղավ իրեն, որտեղ ակնհայտ ակնարկ էր, որ մենք հասկանում ենք, որ դուք միջանցք եք տալիս։ Եվ Նիկոլ Փաշինյանը վրդովված այսպես ասեց, ես դատապարտում եմ միջանցք ձևակերպումը, որը ձևակերպել էր ՄԱԿ-ում Ալիևը։ Եվ նա վրդովված ասեց, թող Ալիևը ասի, թե ինչի նկատի ունի։ Հանդիպել է Ալիևի հետ Նիկոլ Փաշինյանը։ Եվ այդպես վրդովված հարցրեց Ալիևին, թե ինչի ես դու ասում միջանցք։ Իհարկե ոչ, որովհետև իրենց բանակցությունների մեջ երկուսն էլ գիտեն, որ դա միջանցք է։ Դե խնդրեմ, թող նույն վրդովմունքով Ալիևին դատապարտեր, ասեր, ես դատապարտում եմ քո այն խոսույթը, որ դու ՄԱԿ-ից հայտարարում ես, թե դա միջանցք է։ Որտեղ ես միջանցք տեսել։ Այս մենք տեսանք, այլ բառեր չեմ ուզում օգտագործել, եթերում ենք այսպես կծկված մի ճուտիկի կարգավիճակում նստած էր Ալիևի առաջ։ Հիմա եթե ես հարցնեմ որն է ելքը, վստահաբար ասելու եք պետք է լինի իշխանափոխություն։ Այս համատեքստում խորհրդարանական երկու ընդդիմադիր ուժերը կարծես թե նախաձեռնել են այդ անվստահության գործընթացը, Հայաստան խմբակցությունը իր ստորագրություններով միացել է։ Ինչ կարող եք ասել, կհաջողվի ընդդիմադիրներին ներգրավել նաև ՔՊ-ական պատգամավորներին եւ այս գործընթացը իսկապես իրականություն դարձնել, հասցնել իրենց պատկերացրած ավարտին։ Խորհրդարանում չկա ընդդիմադիր որևիցե ուժ։ Խորհրդարանում կա նախկին ներկա սև ու սպիտակ խաղ, որը բխում է բացառապես իշխանությունների շահից։ Առհասարակ նախկինները այդ խաղը, որովհետև նրանք այս խաղը խաղում են միասին։ Ներկա իշխանությունները չեն իրականացնում լյուստրացիա, չեն բացում գաղտնի արխիվները, նախկիններին չեն ունեզրկում օրենքի շրջանակներում, նախկիններին չեն ուղարկում բանտեր, իրենք իսկ ազգային ժողովի ամբիոնից հայտարարում են, որ նախկինները թալանչի են։ Այսինքն կատարել են ծայրահեղ ծանր հանցագործությունների մի ամբողջ շարան։ Եվ եթե այդ ամենը բացահայտվի, նրանց պարագլուխները առնվազն մեկ ցմահ ազատազրկմամբ կհայտնվեն բանտում, բայց դա տեղի չի ունենում։ Գաղտնի արխիվները մնում են գաղտնի։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ գաղտնի արխիվներում կան փաստեր, որոնք ապացուցում են նախկինների առնվազն համատարած թալանը, բայց նա չի բացում այդ արխիվները։ Այսինքն ինքը իր կողմից ապահովում է նախկինների անվտանգությունը, ապահովում է նախկինների ունեցվածքը, թալանված ունեցվածքը, նախկինները իրենց կողմից ապահովում են իրենց դեմքը հանրության առաջ։ Այսինքն նախկինները երևում են հանրության առաջ, Նիկոլ Փաշինյանը ասում է՝ ես չլինեմ, նախկիններն են գալու, հանրությունը ասում է՝ լավ, գոնե դու մնա։ Եվ այստեղ ինչ շատ կարևոր մի բանի են նրանք պատրաստվում երկուսն էլ։ Ընտրությունների ժամանակ ներկաները առաջ են բերելու իրենց այդ չորրորդ հանրապետություն անհեթեթությունը, խաղաղության օրակարգ անհեթեթությունը, բայց հանրությունը դրան ձայն չի տալու։ Հանրությունը ձայն է տալու, որպեսզի նախկինները չվերադառնան։ Եվ հետո իրենք ասելու են, տեսեք, մենք ընտրություններին ներկայացրեցինք հանրությանը մեր ծրագրերը։ Հանրությունը մեր ծրագրին հավանություն տվեց։ Սա է պատճառը, որ նախկիններին այսօրվա իշխանությունը ամեն ամբիոնից հայտարարում է ընդդիմություն։ Անընդհատ նրանք ասում են՝ ընդդիմությունը նախկիններն են, ընդդիմությունը նախկիններն են, որպեսզի նախկիններով վախեցնեն հանրությանը, որպեսզի առաջանա հանրության մոտ երկընտրանք՝ կամ նախկինները, այսինքն կամ ավելի վատը, կամ մի քիչ վատը ներկաները։ Սա է նախկին ներկա սև ու սպիտակ խաղի կանոնները, ինչը բերում է առհասարակ քաղաքական դաշտի տոտալ ոչնչացման։ Եվ պատկերը մենք 2026 թվականին խորհրդարանում ունենալու ենք նույնպիսի պատկեր։ Նույն բանն ենք տեսնելու, տեսնելու ենք նույն նախկին ներկան։ Բայց ձեր քաղաքական ուժը, ձեր պես այլ ուժեր ինչ անելիք ունեն կամ ո՞րն է անելիքը։ Այստեղ հարց է առաջանում։ Իսկ մեր պես քաղաքական ուժերը հանրությանը որտեղ երև։ Էլի ասելու եք, որ չունեք ռեսուրսներ, պարոն Սաֆարյան, բայց դա համոզիչ չէ։ Մենք չէ, հանրությունը չունի ռեսուրս։ Հանրության չէ որ մեդիա ռեսուրսը դա մեր սեփականությունը չի, ՀՄԵԿ-ը մեր սեփականությունը չի։ Դա հանրության ռեսուրսն է։ Բայց մեդիա ռեսուրսը ծառայում է երկու կողմին, սևերին եւ սպիտակներին։ Եթեր դուրս եկող ամբողջ մեդիա ռեսուրսը իրենց ձեռքում է։ Այսօր բոլորը կարող են եթեր դուրս գալ, պարոն Սաֆարյան, եթե ունեն ասելիք։ Չէ, ինչպես ես ինչպես համացանցը շատ ավելի տարածված է։ Դուք ուզում եք ասել, որ այսօր հանրային հեռուստաընկերություն ավելի շատ են դիտում, քան Քանի։ Համացանցային այդ միանշանակ ոչ թե ավելի շատ են դիտում, խոսքը աստիճանների մասին է, ավելի շատ են դիտում։ Նախ համացանցային եթեր չի լինում։ Եթերը միայն լինում է հեռարձակվող։ Ես նկատի ունեմ համացանցով կան միջոցներ, որոնք շատ ավելի լայն տարածվածություն ունեն, շատ ավելի լայն լսարան ունեն։ Չկա այդպիսի համացանցային միջոց, որը ունի շատ ավելի լայն լսարան, քան հեռարձակվողը։ Ինչու՞։ Որովհետև հեռարձակվող միջոցը նախ նայում են հեռուստատեսությամբ, երկրորդը այդ միջոցը նույնպես ունի հեռարձակում ինտերնետում։ Եվ միայն ինտերնետային հեռարձակումը չի կարող դրա հետ անգամ մրցել, անգամ մոտենալ նրան չի կարող։ Հիմա սա նշանակում է, որ դուք ոչինչ չեք պատրաստում։ Չէ, մենք միշտ խնդրեմ, մենք այսօր կլոր սեղաններ ենք փորձում հրավիրել, փորձում ենք համախմբում իրականացնել, բայց պիտի իրականությունը տեսնել։ Առանց բաց մեդիաների ժողովրդավարությունը անհնարին է։ Սա պարտադիր պայման է ժողովրդավարության համար, որովհետև եթե որպիսի ժողովուրդը վարի, ժողովուրդը պիտի իմանա ինչ է կատարվում իր երկրում։ Ժողովուրդը չի կարողանում իմանալ։ Ժողովուրդը չի ճանաչում ազգային ժողովրդավարական բևեռին, որովհետև ազգային ժողովի այդ գզվռտոցի մեջ, որը լայնորեն ուրեմն հեռարձակվում է բոլոր հեռուստաընկերություններով, այդ գզվռտոցի մեջ ազգային ժողովրդավարական բևեռը չկա։ Նրանք դուրս են գալիս ազգային ժողովի ամբիոն եւ որտեղից մենք տեսնում ենք լկտիություն, անբարոյականություն, միմյանց հայհոյանքներ եւ այլն, բայց այս ամենը իրենց հեռուստաընկերությունները տարածում են։ Եւ հանրության համար կա այս երկու ուժը՝ սևերը եւ սպիտակները, որոնք միմյանց դեմ են։ Իսկ իրականում նրանք միմյանց դեմ չեն։ Մի օրինակ, հանրայինի եթերում, հանրային հեռուստաընկերության եթերում բանավիճում են հներից եւ ներկաներից երկու անձ Հայաստանի իրավահաջորդության վերաբերյալ։ Մեկը ասում է, որ Հայաստանը պետք է լինի սովետական Հայաստանի իրավահաջորդ, մյուսը նրան հակադարձելով ասում է ոչ, Հայաստանը պետք է լինի սովետական Հայաստանի իրավահաջորդ։ Այսինքն երկուսը ասում են մի բան, բայց միմյանց հետ կռվում են եւ անգամ միմյանց հայհոյում, վիրավորում եւ այլն։ Երկուսը նույնն են ասում։ Իսկ, հա, իսկ օրինակ ազգային ժողովրդավարական բևեռը, որը ըստ էության միակ քաղաքական ուժն է, որը խոսում է առաջին հանրապետության իրավահաջորդության վերաբերյալ, նա չունի եթեր, նրան չեն հրավիրում ՀՄԵԿ, իսկ եթե հրավիրում են ուղղակի ճիշկա դնելու համար։ Այս պայմաններում ինչպես մենք լայն զանգվածներին կարողանանք լայն զանգվածների հետ հաղորդակցվել։ Իրականությունը այսպիսին է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մեզ դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում է ազգային ժողովրդավարական բևեռի անդամ Գևորգ Սաֆարյանի հետ։ Մեր ուղիղ եթերները կարող եք դիտել Patreon-ում, նաև այդ հարթակում աջակցել մեզ էկրանին երևացող QR կոդով։